Եվ այսպես Աննա Հակոբյանը իր Facebook-յան էջում տեղադրել է իր և Արգենտինայի առաջին տիկնոջ լուսանկարները և գրել. Շատ ջերմ և արդյունավետ հանդիպում եմ ունեցել Արգենտինայի առաջին տիկին Ֆաբրիոլա Յանեզի հետ։ Խոսել ենք առաջին տիկինների դերի և առաքելությունների մասին, կարևոր համատեղ ծրագրերի իրականացումը շեշտելով, որ չպետք է վատնել առաջին տիկնոջ կարգավիճակը և այն ծառայեցնել սեփական երկրին, այնպես էլ ամբողջ աշխարհին։ Հանդիպման ավարտին Ֆաբրիոլա Յանեզին հրավիրել եմ Հայաստան։ Վերջինս ընդունել է հրավերը նախնական պայմանավորվածության, այցը կկայանա Աշնանը, Արգենտինայի առաջին տիկնոջից էլ հրավեր եմ ստացել մասնակցելու Լատինական Ամերիկյան առաջին տիկինների Ալյանսի առաջիկա հանդիպմանը, սիրով ընդունել եմ հրավերը։ Եվ այսպես մենք ինչ ենք տեսնում այստեղ։ Մենք տեսնում ենք հետևյալ իրավիճակը, որ Աննա Հակոբյանը, լինելով առաջին տիկին, օգտագործում է տվյալ կարգավիճակը, տվյալ հնարավորությունները Հայաստանի Հանրապետության համար, և Արգենտինայի առաջին տիկնոջ հետ հանդիպումը ևս առաջինը չէր, Աննա Հակոբյանը գործնեություն է ծավալու, մարդը աշխատում է Հայաստանի Հանրապետության համար, վարչապետը այսօր լուծում է երկրի խնդիրները, Աննա Հակոբյանն էլ իր չափով իր եղած դիրքը օգտագործում է։ Իսկ ինչ էր անում նախկին առաջին տիկինը։ Որևէ էական բան, որևէ էական նշանակություն ունեցող բան չէր կատարվում։ Աննա Հակոբյանը նմանատիպ քայլերով ուղղակի շշպրեց բոլոր խոսացողներին, փակեց նրանց բերանները և Ռիտա Սարգսյանին էլ ասաց, թե ով է իսկական առաջին տիկինը և ով է իսկապես մտածում երկրի մասին։ Մարդը գործ է անում այն, ինչ կարող է նստել և վայելել իր առաջին տիկնոջ կարգավիճակը, ինչպես որ նախկիններն էին անում, բայց չէ որ երկրին պետք է օգտակար լինել, բայց չէ որ հեղափոխություն է եղել, որ երկիրը առաջ գնա, բոլորս ենք աշխատելու։ Եվ առաջին տիկինը այո աշխատում է, կեց է Աննա Հակոբյանը, որ Հայաստանի Հանրապետության մասին մտածում է, և իր հիմնադրամներով էլ այսօր շատ մարդկանց ճակատագրեր են ուղղակի փոխվել դեպի լավը, շատ խելացի աշակերտներ, որոնք չունեին ֆինանսական հնարավորություններ, ստացել են այդ հնարավորությունները, շատ խելացի ուսանողներ էլ մեկնել են արդ երկիր էլ ավելի բարձրակարգ կրթություն ստանալու, և այդ կրթությունը Հայաստանի Հանրապետությունում հետագայում օգտագործելու համար։ Եվ ես ամեն ինչը Աննա Հակոբյանի շնորհիվ, հեղափոխության շնորհիվ և այն մարդկանց շնորհիվ, որոնք նվիրատվություն են անում այդ հիմնադրամներին, կեց են բոլորը։ Հայաստանի Հանրապետությունը ներկայիս պահին գտնվում է այնպիսի վիճակում, որ բոլորը պետք է աշխատեն, իսկ Ռիտա Սարգսյանը և նախկին առաջին տիկինները ինչ էին անում, ոչինչ, մեկ բարեգործական ծրագիր, դա նկարում էին բոլոր հեռուստաընկերությունները, և այսպես մենք տեսնում էին գովազդային շոուներ։ Ռիտա Սարգսյանը վերանորոգեց կենտրոնում գտնվող անմխիթար վիճակում մանկապարտեզը, պարզվում է, որ այդ մանկապարտեզում անգամ երեխայի սնունդ են թալանել, և ազգային անվտանգության ծառայությունը տեղում էր, շատ բաներ դեռ կպարզվի, բայց այն ինչ որ պարզ մեր աչքով այսօր տեսնում ենք, այս դրականը, այս իսկապես պատվի հարց է, որ առաջին տիկին ունենք և գլուխ ենք գովալու, դրա համար սա Հայաստանի Հանրապետության ժողովրդի պատվի հարցն էր, ունենալ նման ղեկավար, ունենալ նման առաջին տիկին, որ իսկապես չի գնա եվրոպաները ուղղակի ֆրա մոլեժ մտնեն, իրենց համար ինչ ասես առնեն, լավ տեղեր գնան, լավ վայրեր այցելեն ու հետո վերադառնան Հայաստանի Հանրապետություն, մի երկու հատ բարեգործություն անեն ձևի համար, դա էլ նկարեն ու ցուցադրեն բոլոր հեռուստաընկերություններով, սարսափելի է ուղղակի, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը գտնվել է խայտառակ ստրկատիրական լծի տակ։ Այսօր, որ Աննա Հակոբյանը այս ամեն ինչը անում է, ինք կարող էր ուղղակի ոչինչ էլ չաներ, նստեր ինչպես որ նախկինները, ուղղակի հանգստանար, վայելեր իրավիճակը, վայելեր կարգավիճակը, և աշխատեին աշխատողները, ինչպես նախկիններն էին ասում, բայց չէ որ առաջին տիկինը ունի հնարավորություն, ունի լծակներ, և այդ լծակները կարող է օգտագործվել Հայաստանի Հանրապետության ժողովրդի սեփական շահի համար։ Եվ այսօր կեց են այն մարդիկ, որոնք Հայաստանի Հանրապետության զարգացմանը աջակցում են, կեց են բիզնեսմենները, կեց են բոլոր նրանք, որոնք ներդրում են անում Հայաստանի Հանրապետությունում, իսկապես դուք ժողովրդի կողքին եք, ոչ թե նրանք, որոնք
Բիզնեսմեն լինելով մտել են քաղաքականություն եւ չեն հասկանում ոչ քաղաքականությունից, ոչ քաղաքական իրավիճակներից, ոչ ժողովրդի ցանկությունն են այդ մարդիկ հասկանում։ Ուղղակի մտել են քաղաքականություն, որ իրենց բիզնեսների շահերը պաշտպանեն։ Այդ մարդիկ մերժվածներ են, այդ մարդկանց էս ազգը չի հարգում։ Էս ազգը հարգում է նրանց, ովքեր էս երկրի համար նվիրվում են, ովքեր էս երկրի համար գործ են անում։ Գործ արեք էս երկրի համար, ոտքի կանգնեցրեք տարիներ շարունակ, ուղղակի ոտն է հարված այս հզոր ազգին։ Երբ որ ոմանք ստորագրում էին Ռոբերտ Քոչարյանի ազատության համար, նրանք մեկ վայրկյան էլ չմտածեցին, թե ինչպես է իրենց հեղինակությունը, եթե իհարկե դա կարելի է հեղինակություն անվանել, հավասարվելու զրոյի։ Այո, Սերժա Ռոբական պալատական երգիչները այսօր մերժվել են հայ հասարակության կողմից։ Ինչպես տեղյակ ենք, երգչուհի Նունե Եսայանը շուտով համերգ է ունենալու Ֆրանսիայում, եւ ֆրանսիա հայերը այստեղ արդեն դժգոհում են, եւ որոշները իհարկե ուզում են բոյկոտել համերգը եւ այնպես անել, որ դա չկայանա։ Իհարկե պետք չէ բոյկոտել համերգ, ուղղակի եթե չեք ուզում Նունե Եսայանը համերգ ունենա Ֆրանսիայում, մի գնեք տոմսերը, ոչ թե գնեք այնտեղ իրարանցում սարքելու համար, դա մեր ոճը չէ, դա հանրապետականասերժական եւ ռոբական ոճ է, որը մեզ սազական չէ, մենք այդ ոճի մեջ չենք նայվում։ Եվ այսպես եկեք արձանագրենք այն, որ այսօր այն երգիչները, որոնք ի պաշտպանություն Ռոբերտ Քոչարյանի պատրաստ էին անգամ ուրանալ հայ ժողովրդին, ուրանալ իրենց երկրպագուներին, զրոյացվել են, չեղյալ են համարվում որոշների համերգները, չեն գնում նրանց տոմսերը, չեն հրավիրում իրենց միջոցառումներին, նրանք չեն հրավիրվում հայկական միջոցառումներին երգելու համար։ Մերժվեցին, անցան սևերի կողմը, սպիտակներն էլ չեն սիրում սևերին, ինչպես ասում են, վերջերս շատ մարդիկ ցույց տվեցին իրենց իրական դեմքը, եւ դրանից հետո այլևս գրվեց իրենց ճակատագիրը, այս ուղին եք ընտրել, այսպես էլ կգնաք, բայց այս ուղում ժողովուրդը ձեզ հետ չէ, եւ դուք բաժանեցիք ուղիները, եւ այսպես ֆինանսական միջոցներից կարելի է ասել, որ զրկվել են շոու-բիզնեսի այդ աստղերի մեծ մասը։ Իհարկե բացի հանրապետական քեֆերին մասնակցելուց այլ գործ չունեն։ Միգուցե նաև խոսենք այն ենթադրությունների մասին, որ որոշները հնարավոր է ինչ որ շահի դիմաց ստորագրություն են տվել, եւ չէր կարող որևէ խելացի մտածված երգիչը առանց շահի Ռոբերտ Քոչարյանից ուրանալ ժողովրդին, իր հեղինակությունը տապալել գետնին եւ այնպես անել, որ համացանցում իր մասին ինչ ասես, որ գրեն։ Այսինքն սա բարոյականության վաճառք է, պետք է ուղղակի ճշտել գները, ասում են այդքան էլ թանկ չի։ Հայաստանի Հանրապետությունը այսօր ազատվում է պալատական երկիչներից։ Ովքեր են պալատական երկիչները? Նրանք, որոնք միշտ տեղ ունեն Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի կամ հանրապետականների առիթներում, եւ հիմա կարծես թե ներկայիս իշխանությունները պետական համերգներին նրանց չեն հրավիրում, ձգտում են ավելի եվրոպական բարձրաստիճան երաժշտության, որոնք դուր կգա ոչ միայն հայ հանդիսատեսին, այլ նաև դուր կգա եւ հասկանալի կլինի զբոսաշրջիկներին, եւ այսպես է նաեւ խթանվում զբոսաշրջություն եւ բոլոր նրանք, որոնք Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի եւ հանրապետականների ժամանակ իրենց լավ էին զգում, թքած ունեին ժողովրդի վրա, մեկ է ժողովուրդ իրենց չսիրի, թե սիրի, դա իրենց համար կապ չունի, որովհետեւ Սերժ Սարգսյանի փեսամիշիկի ջանը սաղ լինի, իրենց TV-ներով գովազները կանեն, Սերժի քեֆերին կերքեն, փող կաշխատեին, հարկերից էլ կխուսափեին, որովհետև այդ բոլոր հարկերը արդեն տալիս էին կոնկրետ մարդկանց, այլ ոչ թե պետությանը։ Իսկ ներկա պահին Ֆրանսիա հայերը կարող են ոչինչ չձեռնարկել, բացի Նունե Եսայանի տոմսերը չգնելուց։ Այո, եթե չեք ուզում Նունե Եսայանը գա Ֆրանսիա եւ երկի հայ հանրության համար, ապա մի գնեք նրանց համերգների տոմսերը, առհամարանքը ամենահզոր զենքն է այսօր, ուղղակի առհամար եք, բացառեք այն երևույթը, որ կարող եք իրարանցում սարքել
որևէ մեկի համերգին։ Իրարանցումը նա կլինի, որ Նունե Եսայանը բարձրանա բեմ նայի դահլիճին և դահլիճը լինի դատար։ Դրանից բացի այլ ոչ մի իրարանցում չի կարող տեղի ունենալ։